Շնորհակալություն, հարցը ուղղում եմ կառավարությանը, վարչապետը թող որոշի ով կպատասխանի հարցին։ Այսօր մամուլում շատ արագորեն տարածվեց մի ձայնագրություն, վերաբերում էր Վարդան Ղուկասյանի, նախկին քաղաքապետ Գյումրիի եւ ներկայիս քաղաքապետի տեխնացու կրկին Վարդան Ղուկասյանին եւ երկրորդ անձի։ Ես իրավապահ համակարգի ուշադրությունն եմ ուզում հրավիրել այդ ձայնագրությունը նախ հասկանալ իրական էր թե ոչ, եւ եթե իրական էր, այնտեղ մի կարևոր կտոր կար, որում կարելի է ասել փաստացի գյումրեցիների որոշակի մի խմբի կյանքի եւ առողջությանը վտանգ է սպառնում, որովհետեւ ըստ էության այդ ձայնագրության մեջ եթե ելի եմ ուզում ընդգծել, եթե իրական էր, երկրորդ կտորով, որտեղ քաղաքապետի տեխնացուն նշում է, որ ովքեր չգան իր այդ հանդիպման, այն անձինք, որոնց ժամանակին տարածքներ եւ խանութներ է տվել, նախ այս կտորը եւս պետք է հասկանալ ինչ հիմունքներով է քաղաքապետը իր պաշտոնավարման օրոք գույքեր տվել եւ շարունակելով այս թեման, նախկին քաղաքապետը ապօրինի ծագում ունեցող իր գույքի բռնականցման հայցը դատարանում է եւ դատախազությունը պահանջում է Վարդան Ղուկասյանից օգուտ Հայաստանի Հանրապետությանը բռնականցել 17 գույք եւ 224 միլիոն դրամ։ Ես խնդրում եմ պատասխանել ինչ ընթացք կա նշածից վերաբերյալ եւ այս process-ը ինչ փուլում է գտնվում։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար Տիկին Ազարյան։ Մի մասով հարց վերաբերում է իրավապահներին, թող իրենք զբաղվեն։ Այն մասով, ինչ մասով ես ասելիք կարող եմ ունենալ, ես այդ ասելիքը ասել եմ մարտի 9-ին կարծեմ Գյումրիում։ Ուրիշ ասելիք չունեմ, մնացած ասելիքը թող ասի գյումրեցին, իմ գործառույթն է, որ ապահովել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ազատ կամ արտահայտման հնարավորություն ունենան, եւ ես կարող եմ ասել, որ այն, որ դուք ասում եք, որ որևէ դուրս պրծուկ չի կարա Հայաստանի ընտրողի կամքին բռնանա։ Եթե որևէ դուրս պրծուկ փորձի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրության կամքին բռնանա, ինքը շատ արագ կհայտնվի որտեղ ասեմ ասֆալտին, ամենաարագը տեղը։ Մնացածը թող գյումրեցիները ասեն, ես վստահ եմ, որ եւ գյումրեցիները, ոչ թե վստահ եմ, ես երաշխավորում եմ, որ եւ գյումրեցիները եւ փարաքարցիները ազատորեն իրենց կամքը արտահայտելու հնարավորություն կունենան, մեր դիրքորոշումն էլ հետեւյալն է, որ ժողովրդի արտահայտած ցանկացած կամք մենք ի գիտություն ենք ընդունելու եւ ժողովրդի ասածը մեզ համար օրենք է, իրանք թող տեսնելով եւ հենվելով փաստերի վրա կայացնեն իրանց որոշումը, ոչ թե մեր։ Արձագանք։ Շնորհակալ եմ։